հարևանը, նկատելով, որ տատիկը կույր է, ունի բնակարան, եկել էր եւ սկսել էր հոգատարություն ցուցաբերել։ Հոգացել էր ծախսերը, սնունդ եւ այլն եւ այլն, օգնել էր եւ համոզել էր եւ տատիկը իրեն պատկանող գույքի 1/3 բաժինը նվիրել էր այդ տղային, բայց 1/3 բաժինը։ Դրանից հետո անցել էր որոշ ժամանակ, տղան պահանջներ էր ներկայացրել գույքային, ասել էր՝ գիտես ինչ, 1/3-ը ինձ է պատկանում, ես առաջարկում եմ առանձնացնել։ Տատիկը դե դժկամություն էր ցուցաբերել, ասել էր՝ ես ողջ եմ, ես ապրում եմ դեռ, ու դու ինձ խոսք էիր տվել, որ բոլոր դեպքերում պիտի ինձ պահես։ Եւ արդյունքում, հասկանալով իր գործողությունների սխալ լինելը, վիճարկել էր դատարանում, սակայն հայցային վաղեմության 1 տարվա ժամկետը բաց էր թողել տատիկը եւ դատարանը ընդհանրապես մերժել էր նրա հայցը եւ արդյունքում այդ տղան 1/3-ի սեփականատեր է եւ հիմա սպառնում է, որ կդիմի դատարան եւ իր բաժինը կփորձի առանձնացնել, դրա անհնարինության դեպքում հրապարակային սակարկություններով կօտարի։ Իսկ հրապարակային սակարկություններով օտարում ենթադրում է, որ գալու է նոր գնորդ եւ այս դեպքում արդեն տատիկը զրկվելու է գույքից եւ լինելու է վտարման գործընթաց։ Ճիշտ եմ հասկանում, որ այնուամենայնիվ օրենսդրությունը տարեցներին այս առումով չի պաշտպանում։ Գիտեք, բոլոր դեպքերում միշտ էլ իրավական լծակներ կան, բայց պետք է մեր տարեցներն էլ լինեն իրավագիտակից։ Այսպես ճիշտ է, օրենսդրությունը կոնկրետ տարիքային մասով խտրականություն չի սահմանում, որովհետև երբեմն մեր պրակտիկայում հանդիպում են 65 տարին օրինակ լրացած, 60 տարին լրացած կամ 70 տարին լրացած խելացի, գիտակից, իրենց գործողությունների հետևանքները հասկացող անձինք, բայց պրակտիկայում հանդիպում են դեպքեր, որ 20 տարեկանը չի հասկանում։ Այսինքն զուտ տարիքով չափել անձի գիտակցական մակարդակը, կարողությունները, դա է վիրավորական է եւ ոչ իրավաչափ։ Որովհետեւ բոլոր դեպքերում անձը կարող է մինչեւ կյանքի վերջ էլ հասկանալ իր գործողությունների հետևանքները։ Բայց ես մեր պրակտիկայում գիտեք ինչ եմ նկատում՝ շտապողականություն։ Ես կարծում եմ, որ հենց այդ շտապողականությունն է հանգեցնում նման բացասական հետևանքների։ Մեր սիրելի տատիկ պապիկները, եթե նամանավանդ գույքի սեփականատեր են, իրենք պետք է իմանան, որ բոլոր դեպքերում իրենք շահեկան դիրքում են եւ հնարավորինս փորձեն բանակցելով այդ իրենց ուժեղ կողմը ցույց տալով ստանալ ավելին։ Դա ինձ թվում է իրենց մոտ հաստատ կստացվի, եթե միայն ցուցաբերեն կամք եւ ցանկություն։ Ինչպես է ճիշտ վարվել գույքի հետ, նվիրատվությամբ փոխանցել, կտակ գրել, ինչ խորհուրդ կտանք մարդկանց եւ որ տարիքից սկսեն այդ մասին մտածել։ Ուրեմն նվիրատվության դեպքում նվիրատուն իրեն պատկանող գույքը կամ իրավունքը ի սեփականություն է հանձնում նվիրառուին։ Եվ երբ ստորագրվում է պայմանագիրը, կամ եթե անշարժ գույք է, կադաստրի կոմիտեում գրանցվում են պայմանագրից ծագող իրավունքները, անձը դադարում է գույքի նկատմամբ որևէ իրավունք ունենալ։ Այսինքն նվիրատվության դեպքում անձի համար իրավունքները դադարում են իրավունքների գրանցման պահից եւ նա այլևս որևէ պահանջ չի կարող առաջադրել։ Հենց քաղաքացիական օրենսդրությունն է սահմանում, որ այստեղ առկա չէ հակընդդեմ ինչ-որ պարտավորություն։ Նվիրատվությունը այնպիսի գործարք է, որը անհատույց է եւ տվյալ դեպքում որևէ հատուցելիություն տարեցը չի կարող ակնկալել։ Մեր օրենքը սահմանում է, որ նվիրատվությունը կարող է վերացվել, բայց հավատացեք, այն հիմքերը, որ սահմանված են օրենսդրությամբ, չեն օգնում, որպեսզի նվիրատվությունը անվավեր ճանաչվի, որովհետև օրինակ պետք է նվիրատուի անձին կամ օրինակ նվիրատուին կամ նրա մերձավոր ազգականի նկատմամբ բռնություն գործադրվի, ոտնձգություն կատարվի կամ կյանքից զրկվի նվիրատուն, բայց մեր պրակտիկայում շատ քիչ է հանդիպում նման դեպքեր։ Պրակտիկայում շատ են հանդիպում դեպքեր, երբ նվիրատվությունը կազմակերպվում է եւ մեզ դիմում են տարեցները, ասում որ իրենք մոլորության մեջ են եղել, քանի որ օրինակ նվիրառուն երաշխավորել է, որ կխնամի, կհոգա, եւ ես միշտ իրենց ներկայացնում եմ հետեւյալը, որ նվիրատվության դեպքում չկա հանդիպական պարտավորություն, այսինքն նվիրատվություն նվիրատվության պայմանագիր ստորագրելուց հետո անձը այլևս որևէ գույքային ակնկալիք չի կարող ունենալ։ Դրա համար նվիրատվությունը այն գործարքն է, որը ես նամանավանդ տարեց մեր քաղաքացիներին խորհուրդ չէի տալ կնքել իրենց կյանքի այդ ժամանակահատվածում։ Այսինքն պրակտիկայում լինում են դեպքեր, երբ տարեց ազգականին համոզում են գույքը կամ որևէ միջոց նվիրատվություն կատարել, իսկ հետո որևէ տեսակի պարտավորություն նրան խնամելու, հոգ տանելու այդպես էլ չեն կատարում այդ պարտավորությունը։ Լինում է այդպիսի դեպքեր։ Իհարկե բազմաթիվ են, օգտվելով անձի խոցելի վիճակից, օգտվելով այն հանգամանքից, որ ավելի զգայուն է եւ համոզելը ավելի հեշտ է նրան, օգտվելով այդ հանգամանքից, իհարկե համոզում են, ստորագրվում է գործարքը, համոզում են եւ ցույց տալիս սկզբնական շրջանում, որ կհոգան, դրամական միջոցներ եւ այլն եւ այլն կապահովեն, բայց գործարքի ստորագրումից եւ իրավունքների փոխանցումից հետո արդեն իսկ պրակտիկայում շատ են դեպքերը, որ որևէ ակտիվ գործողություն չի կատարվում, ընդհուպ կան նաեւ վտարման դեպքեր։ Բազմաթիվ են դեպքերը, երբ նվիրում է մերձավոր ազգականին, մերձավոր ազգականը վաճառում է այլոց, որպիսի ինքը անձամբ վտարումը չկազմակերպի, գնորդները գալիս եւ շատ այսպես վատ ձևով կազմակերպում են վտարումը։ Այսինքն անձը զրկվում է եւ անտուն է դառնում։ Իսկ օրենսդրությունը արդյոք չունի որևէ կարգավորում կամ չի նախատեսում որևէ փոփոխություն, որպեսզի օրենսդրորեն հնարավոր լինի բացառել նման իրավիճակները։ Օրենսդրության մեջ չկան տարբերակումներ կապված տարիքային, այսինքն խտրականությունը բացառվում է եւ այս դեպքում անձը ունենալով գրանցված իրավունք, լինելով գույքի սեփականատեր, ինքը իրավասու է որոշելու իր գույքի ճակատագիրը, ինքն է որոշում ում նվիրել, ում կտակել, կան որոշակի իրավական միջոցներ, բայց բոլոր դեպքերում սեփականատերը իրավազոր է տնօրինելու իր գույքի ճակատագիրը։ Կան տարեցներ, որոնք մտահոգվում են եւ կարծես թե ցանկանում են իրենց կենդանության օրոք լուծել իրենց գույքի ճակատագիրը։ Կան մարդիկ, որոնք չեն մտածում եւ ընդհանրապես անտարբեր են։ Եւ կան նաեւ իրավիճակներ, երբ այլ անձինք, մերձավոր ազգականները կամ ոչ մերձավոր ազգականները, որոնք հավակնություն ունեն տարեց անձի գույքի մասով, փորձում են ակտիվություն ցուցաբերել, համոզել, դրդել, որպիսի անձը իր կենդանության օրոք որոշի իր գույքի ճակատագիրը, նվիրի կամ կտակի։ Եվ կարծես թե չակերտավոր հաղթում են այն անձինք, ովքեր կարող են համոզել լավ եւ կարողանալով ազդել անձի որոշումների վրա, ստանում են գույքի նկատմամբ իրավունքներ։ Ցավալի է, բայց փաստ, որ խնդիրը ավելի է բարդանում, երբ մի քանի անձ է ձգտում ստանալ գույքի նկատմամբ իրավունքներ, եւ այս դեպքում չակերտավոր ասած տուժում է բացառապես տարեցը, ով երբեմն հայտնվում է անօգնական վիճակում, առանց տան եւ առանց գույքային եւ դրամական միջոցների։